ազգային որակներ, այսպես ինչն է ձևավորում։ Գերմանացին այնպիսին է, ինչպիսին կա, այսօրվա գերմանացին, իսկ այսօրվա հայը այնպիսին է, ինչպիսին կա։ Եվ ինչն է ձևավորել այսօրվա հային։ Այդ ազգային գծերը։ Այսօրվա հային ձևավորել է, ես բացասականն եմ ասում, դրական բաներ շատ կան, չասեմ դրա մասին, դրա մասին։ Բայց մի երկու բան դրանից էլ խոսենք, էլի, որովհետև միշտ բացասականն ենք ասում։ Ամեն դրան սփյուռքային պես ասել։ Դրականը եկեք սփյուռքային պես։ Այս քանչելի ժողովուրդը, այս քանչելի գնայ մեծ խոշոր հայրենասեր, Մասիսին գագաթը։ Բայց այս արդյոք այսօր հայրենասերը մեծ մասը նկատի ունեմ, էլի։ Ո՞վ է հայրենասեր։ Ոչ ոք հայրենասեր չի։ Ես ուզում եմ ասեմ, գիտեք ինչն է ձևավորել, որ ինքը սիրում է բադրջան, իրանք պրոտեին չեն սիրում, իրանք սիրում են ածխաջրեր։ Սիրում է ուրց, մանկուց սիրել է ուրց։ Այդ ամեն ինչը քաղում, ուտում է, մրգերը, բանջարեղենը, վարունգը, բանը, ու ինքը չի մտածում, որ եթե այդ հողը տակի չլինի, այս իրա ուրցը չի լինելու։ Ինքը դա մինչև հիմա սկսած այն, որ մեր անհիշելի ժամանակներից 9-րդ բան, ասենք հələ Արտաշեսյան թագավորություն, սկսած մինչև այսօր 2025 թվի սեպտեմբերի այս օրը, ինքը չի հասկանում, որ այդ իրա տունը, որտեղ ինքը, որի համար ինքը կկռվի, հա, որ մտնեն տուն, կկռվի, որտեղ ինքը որ մտնում են իրա տուն, ուրեմն հեսա իրա վարունգը կտանեն, հիմա սառնարանից, այն ժամանակ ամբարից, ինքը դրա համար, ինքը չի հասկանում։